Բարելձես առաջին հերթին պետք է ասեմ, որ շատ բարձր եմ գնահատում ձեր կուսակցության նախաձեռնությունը, ինչպես եւ պարոն Գրիգորյանը ասեց, այս հարցին անդրադառնալու համար։ Շատ ապրեք, ես չեմ հիշում այդպիսի դեպք անցած տարիներին, որ որևէ կուսակցական մարմին կամ կառավարող մարմին անդրադառնա այս հարցերին, շատ ապրեք։ Ես ինչ եմ ուզում ասել, շատ ճիշտ ասվեց նախորդ անձանց կողմից, որ մենք ապրում ենք սարսափելի պայմաններում գտնվող երկրաշարժի տեսակետից, սեյսմիկ վտանգի տեսակետից երկրում։ Խնդիրն այն է, որ մի փոքր սեյսմոլոգիա, ես ինքս սեյսմակայուն շինարարության մասնագետ եմ, սեյսմոլոգները մեզ ասում են, որ արաբական սալը շարժվում է դեպի հյուսիս 1 տարում 18 մմ արագությամբ և սեղմում է Անդրկովկասը, մղելով Թուրքիայի տարածքը դեպի ծով։ Եվ ահա սա կոչվում է կոլիզիայի գոտի, որտեղ բախվում է արաբական սալը և եվրասիական սալը, և մենք այս գոտում ապրում ենք, ապրել ենք և պետք է ապրենք, և ուստի մենք պետք է մտածենք սրա մասին։ Ցավոք սրտի, մարդիկ շատ հեշտ են մոռանում, ճիշտ ասվեց այստեղ, այն աղետը, ինչ որ տեղի ունեցավ 88 թվականին, գործնականում մարդիկ չեն հիշում այդ աղետը, բոլորովին, ես էլ չեմ ասում այն մարդկանց մասին, ովքեր, որ պարտադիր պետք է դա հիշեն, այսինքն խոսքը գնում է շինարարների մասին, խոսքը գնում է նախագծողների մասին և այլը։ Մի քանի տխուր փաստ ասեմ ձեզ Երևանի վերաբերյալ, շատ դեպքերում ասում են, որ թվերը պետք չի հրապարակել, որովհետև խուճապ կարող առաջանալ և այլն։ Ես անընդհատ այս 30 տարի, վերջի 30 տարի խոսում եմ դրա մասին, և ոչ մի խուճապ չի առաջանում, խուճապը առաջանում է նրանց մոտ, ովքեր որ նստած են կառավարական աթոռներին և ասում են, դու սուս մնա, մի խոսա դրա մասին, որովհետև դա մեզ ձեռ չի տալիս, հասկանում եք ինչա տեղի ունենում։ Ուրեմն, որտև եթե մարդիկ իմանան ճշմարտությունը, իսկ մարդիկ պետք է իմանան ճշմարտությունը, չի կարելի մարդկանցից թաքցնել ճշմարտությունը, և եթե մարդիկ իմանան ճշմարտությունը, նրանք կբողոքեն, նրանք կհասկանան, որ մենք անգործ ենք, խոսքը գնում է կառավարող մարմինների մասին։ Ուրեմն, ինչ տխուր թվեր կա, եթե Աստված մի արա ասե, տեղի ունեցա հաշվարկային երկրաշարժ Երևանի տարածքում, իսկ այստեղ ապրում է ազգաբնակչության մոտ 42%-ը մեր Հայաստանի, ապա մենք կկործնենք շենքերի 80%-ը, շենքեր, որի մասին պարոն Գրիգորյանը խոսեց, սովետի տարիներին կառուցված, և ինչու ոչ հիմա էլ կառուցվող շենքերի մասին, ես դրանց մասին էլ կխոսեմ։ Այսինքն այդ շենքերի 80%-ը ուղղակի կփլուզվի, հասկանում եք ինչա կատարվելու, և կմահանա 300,000 մարդ միանգամից։ Եվ սա ես դիտարկում եմ որպես ազգային անվտանգության խնդիր, որովհետև այդ աղետից հետո մեր ազգը ոչ թե ոտքի կկանգնի, նա ծնգի չի կարա կանգնել, հասկանում եք։ Ուրեմն, մենք պետք է չմոռանանք սա, մենք պետք է իմանանք սա, մենք պետք է իմանանք, թե ինչ շենքերում ենք ապրում, և մենք պետք է իմանանք, թե մեզ ինչ է սպասվում։ Շատ դեպքերում մարդիկ ուղղակի լսում են և թողնում են այս ինֆորմացիան, բայց մենք մասնագետներս պահանջում ենք, ես ինքս բազմիցս դիմել եմ նամակներով տարբեր տարիներին կառավարող մարմիններին, ուշադրություն դարձնել ես խնդրի վրա, հասկանում եք, մենք չունենք
այդ իրավունքը չդիտարկելու այս խնդիրը։ Մենք պարտավոր ենք դիտարկել այս խնդիրը եւ պարտավոր ենք միջոցներ ձեռնարկել, որպեսզի այդ աղետը, որի մասին ես ասեցի, տեղի չունենա։ Հիմա երբ որ մենք սովետի տարիներին էինք ապրում, կոմունիստական ֆունկցիոներները ասում էին, Հայաստանը ի՞նչ է, մի հատ կետ է քարտեզի վրա 3 միլիոն բնակչության, ինչի մենք փող ծախսենք եւ թանկ-թանկ շենքեր կառուցենք, չէ՞ որ մեկ բալից մյուս բալ անցնելը շինարարությունը թանկանում է 12%, 16%, 18% եւ այլն։ Եվ փաստորեն այդ տարիներին ստիպում էին Հայաստանում կառուցվեն հիմնականում 7 բալանոց շենքեր։ Եվ ահա այդ շենքերն էին, որ փուլ եկան բոլորը սպիտակի երկրաշարժի ժամանակ։ Փորձեցին ամբողջ մեղավորությունը դնել հայ շինարարի ուսերին։ Ես այդ ժամանակ հրավիրվեցի Ճապոնիա աշխատելու և մենք ապացուցեցինք, որ եթե շենքերը կառուցվեին նույնիսկ ամենալավ որակով, միևնույնը նրանք փուլ էին գալու, որովհետև շենքերի վրա ազդող սեյսմիկ ուժը 4.5 անգամ ավելի մեծ է, քան նրանց հաշվարկային ուժը։ Մեզ ստիպում էին կառուցել ավելի թույլ շենքեր, երկրաշարժը եղավ շատ ավելի մեծ, հասկանալի է, եւ եղավ այն, ինչ եղավ, եղավ այդ աղետը։ Հիմա մենք ապացուցեցինք, որ ցածր որակը, իսկ ցածր որակը իհարկե տեղի ուներ, բայց դա չի կարևոր պատճառը շենքերի քայքայման, այլ այն, որ սեյսմիկ ուժը գերազանցում էր հաշվարկային ուժը, եւ հիմա այս բոլոր մեր շենքերը, Երևանի շենքերը, այդ վիճակում է։ Աստված մի արա ասե, եթե եղավ այդ ուժգնությամբ երկրաշարժ Երևանում։ Այդ ինչ որ վերաբերում է նախկինում կառուցվածներին, բայց արի ուտես, որ հիմա կառուցում են շենքեր, որոնք որ անընդհատ փորձում են ժողովրդին համոզել, որ դրանք սեյսմատայուն շենքեր են։ Ես ձեզ ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, որ այդ նորակառուց շենքերը բոլորովին սեյսմատայուն չեն։ Մտեք այդ շենքերը այսօր և տեսեք, որ նրանք ամբողջովին ճաքած են, ճաքած վիճակում։ Ես մի երկու ազ զավեշտարի դեպ պատմեմ, որ ես արտակարգ իրավիճակների նախարարի մոտ նստած խոսում ենք այս թեմայով, և նախարարը իր այդ առանձնասենյակը նորակառուց շենքում ա գտնվում, և ինքը վերկացավ և ուղղակի ցույց տվեց իր առանձնասենյակում այդ պարպակող պատերի ճաքերը, ասես տեսեք պրոֆեսոր ինչ ա կատարվում։ Հասկանում եք ինչ ա, որ պետական մարմինա Դուբայ, եթե այդ կամ բան գիտես, բա դու ինչով ես զբաղված, ուրիշ դեպք։ Երբ որ ինձ հրավիրեցին, որտեվ ես շատ եմ դասախոսություններ կարդում տարբեր հիմնարկների համար և այն բոլորովին անվճար, շինարական մի ֆիրմա կանչեց, խնդրեց, որ ես դասախոսեմ, և երբ որ հերթը հասավ այս թեմայի նորակառուց շենքերի մասին, իսկ այդ մարդկանց օֆիսը գտնվում է նորակառուց շենքի առաջի հարկում, ես ասեցի, ուզում եք փորձի համար բարձրանանք այս շենքը, ու դուք կհամոզվեք այդ բոլոր ճաքերը, որ գոյություն ունեն, դա ուղղակի խոսք չի, այլ իրականությունը։ Շինարարը ինձ ասում է, պրոֆեսոր, պետք չի, այս շենքը մենք ենք կառուցել, ամբողջովին ճաքած է, մենք գիտենք։ Սա է իրավիճակը, հասկանում եք, բայց հեռուստատեսությամբ, ՀՄԿ-ով և այլն անընդհատ ասում են, սեյսմակայուն դպրոցներ են կառուցում, սեյսմակայուն մանկապարտեզներ են կառուցում, ուրեմն ամեն ինչը սեյսմակայուն է, այդպես չի։ Ես ուզում եմ, որ դուք իմանաք, որ շենքի սեյսմակայունությունը չի պայմանավորված միայն իր կմախքով, ասենք երկաթ բետոնը, յուրաքանչյուր էլեմենտ շենքի, կլինի դա լցապատ, կլինի դա ոչ կրողպատ կամ կրողպատ, դրանք պետք է կրեն այն սեյսմիկ բեռը, որի տակ նրանք պետք է որ հաշվարկված լինեին, բայց հաշվարկված չէին։
Եվ եթե լցապատը փուլ գա, նա նույն ձևով կարող է սպանի մարդուն, եթե ուրեմն դա լինի կրող պատ, եւ այլ ոչ կրող կամ կրող պատ եւ այլ. Այսինքն ասածս այն է, որ ես նախորդ երկու բանախոսների ասածների հետ լիովին համաձայն եմ. Մենք պետք է այս հարցերին ուշադրություն դարձնենք. Ես իմիջիալոց եթե ստեղ կան մարդիկ, ովքեր որ հետարքրված են ավելի մանրամասը, որտեղ ժամանակ այդքան շատ չի, լսել թե ինչ է տեղի ունենում մեր մոտ, պատրաստ եմ, անվճար, ես շատ տեղեր եմ դասախոսում, անվճար դպրոցներում, հիմնարկներում եւ այլ եւ այլն, պատրաստ եմ գալ եւ ձեզ համար ավելի շատ, ավելի մարակրտիկ նյութեր ներկայացնել եւ պատասխանել ձեր հարցերին։ Ուզում եմ ասեմ, որ այո, նորից շնորհակալություն այս խոսակցությանը, որ դուք ուշադրություն եք դարձնում այս հարցին, շատ շնորհակալություն, եւ շարունակեք ձեր պայքարը, դա այդքան հեշտ չի, բայց պետք է դա անել։ Հետագայում պատրաստ կլինեմ պատասխանել ձեր հարցերին։